Բարձր սիրելի հայրենակիցներ, այսօր մեծ ցանկություն ունեի մասնակցել Բագրատ Սրբազանի կողմից առաջնորդվող շարժման հերթական միջոցառումներից մեկին իրավաբանների հետ հավաքին, չկարողացա օբյեկտիվ պատճառով մասնակցել, բայց հարկ եմ համարում անդրադառնալ այսօր մեծ շահարկումների առիթ դարձած այն հարցին, թե արդյոք ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորների կողմից իրենց մանդատները վայր դնելը խնդրի լուծում է, թե ոչ, որովհետև երեք Սրբազանի խոսքին ի պատասխան հակադարձել են, թե դա խնդրի լուծում չէ։ Խոսքը վերաբերում է մանդատապաշտ ընդդիմադիր պատգամավորներին։ Հարգելիներս, շատ կոնկրետ մի քանի հիմնավորում։ Հայաստանի Սահմանադրության 88-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ազգային ժողովը վերահսկողություն է իրականացնում գործադիր իշխանության նկատմամբ։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում, որ եթե ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցության բոլոր պատգամավորներն անխտիր վայր դնեն մանդատները եւ նաեւ դատարկեն իրենց նախընտրական ցուցակները, այսինքն որևէ մեկ այլևս տվյալ խմբակցության, տվյալ կուսակցության ցուցակում չլինի, այսինքն ստացվում է, որ ազգային ժողովը ունենում է միայն կառավարող խմբակցություն։ Բայց այդ ի՞նչ է նշանակում։ Կառավարող խմբակցությունը ինքը վերահսկողություն է իրականացնում իր իսկ նույն կուսակցության, նույն քաղաքական թևի գործունեության նկատմամբ, գործադիր իշխանության, այսինքն այստեղ խախտվում է դրամաբանության սկզբունքը։ Բացի այդ, Սահմանադրության 112-րդ հոդվածի համաձայն ասում է, որ ազգային ժողովում կառավարությունը պատասխանում է պատգամավորների հարցերին, բանավոր եւ գրավոր հարցերին։ Հիմա դուք որքանով եք տրամաբանական համարում, որ եթե ազգային ժողովում լինի միայն կառավարող խմբակցություն, այսինքն միայն քաղաքական պատուհանների կլուբը, ինչա իրանք իրանց հարց են տալի, իրանք պատասխանում են, սա քաղաքական օնանիզմի է վերածվում։ Իսկ նորմատիվ իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն նորմը պետք է, օրենքը պետք է մեկնաբանել համակարգային ձևով։ Իսկ Սահմանադրության համակարգային վերլուծությունը, ավելացնեմ նաև այն, կներեք, որ Սահմանադրության 104-րդ հոդվածի համաձայն ազգային ժողովի նախագահը ունի 3 տեղակալներ, որոնցից մեկը պարտադիր պետք է լինի ընդդիմադիր խմբակցությունների կողմից։ Այսինքն, սա նշանակում է տարածի ուղակի, որ ազգային ժողովում անպայման անհրաժեշտ է ընդդիմությունը։ Հետևաբար, եթե ընդդիմություն չի լինում, ապա անկախ նրանից, թե կառավարող խմբակցությունը ինչ խաղեր է տալիս, ինչ օրինագծեր է բերում իբր թե ներկայացնում, բոլոր դեպքերում ազգային ժողովը դառնում է ոչ լեգիտիմ։ Հետևաբար, ազգային ժողովի կողմից ընդունված օրենքներն ու որոշումները որևէ պարտավորություն չեն առաջացնում ոչ Հայաստանի Հանրապետության, ոչ հայ ժողովրդի համար։ Էլ չասեմ այն, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն, որը ընդունվել է 2016 թվականի դեկտեմբերի 16-ին, 16 դեպքով օգտագործվում է ընդդիմադիր խմբակցություն հասկացությունը։ Սրանից էլ է ուղղակիորեն բխում, որ ազգային ժողովում ընդդիմության առկայությունը ոչ թե ցանկություն է, ոչ թե իշխանության լավությունն է ժողովրդին, այլ դա ազգային ժողովի լեգիտիմության պարտադիր չափանիշ է։ Հետևաբար կրկնում եմ, եթե ազգային ժողովում չի լինում ընդդիմություն, այդ ազգային ժողովը պետք է լուծարվի։ Դա ոչ լեգիտիմ մարմին է դառնում։ Մի բան էլ ասեմ, շատ են հարցնում եւ սրանով ավարտեմ խոսքս, թե եթե գա հաջորդ իշխանությունը, մենք կարող ենք Արցախի հարցում թույլ տված չակերտավոր շռայլությունները, այսինքն իրականում զողողությունները վերականգնել։ Այո, նույն սահմանադրության 116-րդ հոդվածը սահմանում է միջազգային պայմանագրերը չեղարկելու հիմքերը։ Այդ հոդվածը, որ նայեք, ես հիմա ամբողջությամբ կետերը չվերարտադրեմ, լիարժեք հիմք է այս ապիկար իշխանության Արցախի հարցում եւ Հայաստանի տարածքային ամբողջականության խախտման հարցում թույլ տրված բոլոր խախտումները, բոլոր այդ համաձայնությունները չեղարկելու համար։